Մաս երկրորդ, Հայկո. Ի տարբերություն Մկոյի, որը ծնվել եւ մեծացել է հումորի մայրաքաղաքում, ես ծնվել եւ մեծացել եմ Հայաստանի մայրաքաղաքում։ Իսկ Ադիկ Մկո ջան, կնշանակե որ մենք մենակ հումորից չէ օր կհասկնանք։ Հայաստանի մայրաքաղաքի առավելություններից մեկը նաեւ այն է, որ ես ունեմ մանկական գունավոր լուսանկարներ, իսկ Մկոն, եթե նկատել եք, չուներ։ Տեսեք ինչ երջանիկ տեսք ես ունեմ մանուկ ժամանակ։ Երջանկությունս շարունակվում էր միջև այն պահը, երբ ես գնացի մանկապարտեզ։ Մեր մանկապարտեզի տարբերությունը մյուս մանկապարտեզներից կայանում էր նրանով, որ մյուսներում դաստիարակներ էին, որոնք դաստիարակում էին երեխաներին, իսկ մեզ մոտ դայակներ էին, որոնք մեզ դայակահարում էին։ Մանկապարտեզից հետո ես գնացի դպրոց եւ կյանքը ընթացավ իր բնականոն հաջորդականությամբ։ Առաջին ուսուցչուհի, առաջին պիոներական փողկապը, առաջին ստեղծագործական քայլերը, առաջին համբույրը, առաջին հիասթափությունը։ Իմ մանկությունը անցել է շատ անհոգ ժամանակաշրջանում։ Մարդիկ ուտում էին պետական փողերը Արարատի պատվալում, հետո էլ այդ ամենը մարսում էին ԿԳԲ-ի պատվալում։ Բայց հայրիկս 73 թվականին երազում էր, որ իր որդին խաղա Արարատ 93-ում, իսկ ես 93-ին երազում էի, որ խաղայի Արարատ 73-ում։ Սակայն մանկության մեկ լուսանկար դարձավ ճակատագրական։ Մինչև այն երկուսին հանդիպելը ես բավականին դժվար ճանապարհ է անցել։ Դպրոցից հետո ընդունվեցի բուհ։ Լուսանկարից երևի պարզ դարձավ, որ պոլիտեխնիկ։ Կրթաթոշակը բնականաբար քիչ էր, եւ ես կողքից գումար էի վաստակում մյուս ուսանողների համար կուրսային գրելով։ Առաջին կուրսում սկսեցի կավային խաղալ, եւ իմ կյանքում ամեն ինչ իր տեղն ընկավ։ Փառք, անհոգ կյանք եւ շատ ուտելիք։ Իսկ ամենակարևորը, ես շրջագայեցի աշխարհի շատ երկրներով։ Այստեղ ես միացալ նահանգներում եմ։ Այս եշի հետ նկարվելու համար ես տվեցի $20։ Դե իմ ասեք, մեր երկուսից ով այժմ։ Իսկ այս արձանը Պրագայի հայերի ամենասիրված արձանն է, քանի որ համաուճը մեր շատ սիրված ասացվածքի հետ։ Իմ սև սիրտը, քո արծատագույն, դե հասկացաք։ Շրջագայելով ամբողջ աշխարհը, ես հասկացա, որ բոլոր քաղաքներն էլ գեղեցիկ են, բայց իմ քաղաքը Երևանն է։ Համենայն դեպս ես այստեղ ինձ երջանիկ եմ զգում։ Շարունակում ենք, շարունակում ենք դոկումենտը եւ մինչ հաջորդ համարին անցնելը մի փոքր կուզեմ խոսենք լավ եւ վատ բաների մասին, ինչը տեղի ունեցել կամ տեղի ունենում մեր Երևան քաղաքում։ Չգիտեմ ճիշտ ասած լավ է թե վատ, որ փողոցային առևտուրը արգելել են Երևանում, բայց գիտեմ հաստատ լավ է, որ ծերեթելիում մեկե ցիրկի մոտ թողել են։ Շատ ճիշտ մտածել են, մալացի։ Ցիրկը հանել են, բայց փողոցային առևտուրը թողել են։ Շատ ճիշտ եմ մտածել։ Ժողովուրդը ասում է, ինչ լավ է, որ մեր երկրում շատ երկիչ երկչուհիներ կան։ Հա, շատ լավ է, բայց այդ երկիչ երկչուհիների մեծամասնության երկած երկերը նո մեղմ ասած լավը չեն։ Ինչը օրինակ չէիր ասի 70-ականների երկերի մասին։ Այժմ դուք կտեսնեք մի երաժշտական համար, որը ձեզ կպատմի, թե ինչպիսին կլիներ հայկական էստրադան այսօր, եթե խորհրդային միությունը չփլուզվեր։ Դիմավորեք մեր 70-ականների երաժիշտներին, խնդրեմ։ Երաժշտությունը Արնո Բաբաջանյանի, խոսքերի հեղինակներ ՀՏ Հայկո, Ernest the Best եւ ուրիշներ։ La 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 Ինքը բոմբա բոմբա ուսավ Երևանում իր նմանը չկա Թողոտը շատ անուշա Արազատ իմ կուչա Իսկ ես նիվա չունեմ Նիվա, նիվա, նիվա չունեմ Կակատա, կակատա ֆալկա Kakata kata kata falka La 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 la
Երաժշտությունը Բաբաջանյանի, խոսքերը Մաշտոցի, Բղդոյի, Աիդա Սերգսյանի, Շպրոտի եւ Արսեն Գրիգորյաններից ամենախոճուճի։ Աբգդեզը էը, դժը իլխծակը։ Տեսնորվել եմ ես կարծես, չեմ գտնում իմ տեղը ես։ Լորկե լորկե աղվոր պարե, եկեք պարենք հայ լորկե։ Las Vegas du shat chknakh es Las Vegas im geretsi Mekhakneres yes un navirem yes em komegra haritske Stegtsagortsutyan anvanumne Askim Karabats kompozitor Arno Babajanyan Խոսքերի հեղինակներ Հայաստանի վաստակավոր ժեպեր Միշո եւ Մանե Հակոբյան Արա ես ինչ լավ զույքեր եք մենք Մաշնես ու ես Մաշնի թեղ պիտի դու միշտ կիսվես Մաշնի թեղ կարվես Երաժշտության հեղինակ Արթուր Գրիգորյան Երգ նվիրված հայրենիքի Չինական iPhone-ներ, թուրքական լավ շորեր, սև ու կանաչ զեյթուններ, իսպանական Ռուսական գազելներ, չեխական սալիկներ Ուգասի կացաներ իտալական Հոլանդական պանիրներ, զելանդական կարակներ Կանգանոց վիսկիներ, շոտլանդական Ռուսական դուխիներ, հունական շաուրմա Մարսկական խալիներ անադարյան Հայաստան իմ չկնախ, քո սարեր զմրուխտյա Քո ժայրեր աշտահա, հարերը թա Մազմազան, Հայաստանին չկնախ, Հայաստանին սիրուն, Հայաստան, Հայաստան Ձեր ծափարությունները մեր երաժիշտերին և երգիչներին, ծակաոցում Պատկերացնում եք, այս անձնակազմը մյուս տարի Եվրոտեսիլ ուղարկենք Ցիցաղում եք։ Մեր կյանքի վերջին Եվրոտեսիլը կլինի։ Չնայած Էմմիից հետո ոնց որ արդեն վերջիննա։